Ericsson ընկերության նորագույն սարքավորումների և տեխնոլոգիաների ներդրմամբ Team Telecom Armenia-ն մեկնարկում է բջջային ցանցի լայնածավալ արդիականացման աշխատանքներ։ Ընկերությունների միջև կնքվեց ռազմավարական համագործակցության վերաբերյալ փոխըմբռնման հուշագիր։ Ericsson-ի բարձր արտադրողականությամբ ցանցերն ամեն օր կապ են ապահովում միլիարդավոր մարդկանց համար։ Ընկերությունը մոտ 150 տարի առաջատար է հաղորդակցական տեխնոլոգիաների ստեղծման ոլորտում։ Թիմը այս տարի նոր սերնդի սարքավորումներով կվերազինի բազային կայանները, ապահովելով ավելի լայն և հուսալի բջջային ծածկույթ։ Միաժամանակ Ericsson-ի ցանցային և սերվերային նոր լուծումների ներդրմամբ զգալիորեն կընդլայնի բջջային ինտերնետի թողունակությունը և արագությունը, բաժանորդներին տրամադրելով կայուն և բարձրորակ կապ։ Դուք գիտեք, արդեն 4 տարի է մենք զբաղվում ենք այս ընկերության կառավարմամբ, և սա շատ կարևոր և գիտակցված որոշում է Ericsson ընկերության հետ սկսել նոր համագործակցության շարք մեր ռադիոցանցի բարելավման հիմքում։ Ինչու Ericsson, ինչու հենց հիմա ռադիոցանց։ Արդեն 4 տարի է մենք կառուցում ենք բավականին մեծ ծավալով օպտիկա մանրաթելային ցանց, և հիմա իրականում եկել է այն ժամանակը, որպեսզի մենք այդ օպտիկա մանրաթելային ցանցի վրա կարողանանք կառուցել իրական լավ ռադիոծածկույթ և 4G և 5G տեխնոլոգիաների կիրառմամբ։ Իսկ մենք գիտենք, որ Ericsson-ը ռադիոցանցի տեխնոլոգիական առաջատարներից, եթե առաջինը չէ, то առաջինների շարքում է։ Մեր տեսանկյունից նա առաջատարն է, և հատուկ դրա համար մենք այսօր այստեղ ենք և սկսում ենք մի նոր շարք համագործակցություն այդ ընկերության հետ, որպեսզի ունենանք Հայաստանում լավագույն ռադիոցանցը և լավագույն ծածկույթը։ Հուշագրի շրջանակում կողմերը համագործակցելու են մի շարք ռազմավարական ուղղություններով՝ 5G տեխնոլոգիայի և առաջադեմ հեռահաղորդակցության լուծումների զարգացման ու ներդրման, ցանցի անվտանգության և արդյունավետության բարելավման, գիտելիքի փոխանակման և նորարարության խթանման, ինչպես նաև ազգային ու միջազգային կարգավորումներին համապատասխանության ապահովման ուղղությամբ։ I really thank Երախտապարտ եմ Team Telecom Armenia-ին և պարոն Հայկին, որ երկրում և Երևանում մեզ համար հանդես են գալիս որպես գործընկեր։ Մեզ համար դա է team բառի իմաստը՝ աշխատել միասին, ստեղծել գործընկերություն և աշխատել երկարաժամկետ, և մենք դա էլ անում ենք երկրում 5G ցանցի ներդրման աշխատանքը մեկնարկելով։ 2025 թվականի ընթացքում Team Telecom Armenia-ն ավելի քան 10 միլիարդ դրամի կապիտալ ներդրում է կատարելու բջջային ցանցի զարգացման նպատակով։ Նշենք, որ ընկերությունը նաև շարունակելու է կառուցել տարածաշրջանում եզակի NGN օպտիկա մանրաթելային ցանցը, որը ստորգետնյա հուսալի հիմք է նաև բջջային ցանցի համար։